Օրեր առաջ Երևանի բանկերից մեկում տեղի ունեցած ավազակային հարձակման ժամանակ հանցագործին վնասազերծելիս վնասվածքներ ստացած Արմոբիլ անվտանգության ծառայության պահնորդ Արամ Մկրտչյանը ոստիկանության պետի հրամանով պարգևատրվեց համագործակցության ամրապնդման համար մեդալով։ Հանցագործին վնասազերծելիս ծառայական պարտականությունները գերազանց կատարելու համար Բարեկապահակետային ծառայության գնդի ոստիկան ոստիկանության ավագ Վաղինակ Սարգսյանը ոստիկանության պետի հրամանով պարգևատրվեց ոստիկանությունում գերազանց ծառայության համակրծքանշանով։ Ոստիկանությունը կարևորում է հանցագործությունների կանխարգելման և բացահայտման գործում քաղաքացիների համագործակցությունը, ոստիկանության ծառայողներին ցուցաբերած աջակցությունը։ Հանցագործին բռնելիս ոստիկանության ստորաբաժանումների օպերատիվ խմբերին աջակցած քաղաքացիներ Տիգրան Ալավերդյանն ու Հրաչյա Մեժլումյանը ոստիկանության պետի հրամանով պարգևատրվեցին համագործակցության ամրապնդման համար մեդալով։ Պարգևները հանձնեցին ոստիկանության պետի աշխատակազմի ղեկավար ոստիկանության գնդապետ Մերուժան Հակոբյանն ու ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ ոստիկան գնդապետ Սարգիս Մարտիրոսյանը։ Հիշեցնենք, որ ծառայողական պարտականությունները կատարելիս խիզախություն և անձնազոհություն ցուցաբերելու համար ոստիկանության ավագ ենթասպա Արաշահ Գուլյանը ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով հետմահու պարգևատրվել է սխրագործության համար մեդալով, իսկ Արմոբիլ անվտանգության ծառայության պահնորդ Խաչատուր Գալստյանը հետմահու պարգևատրվել է համագործակցության ամրապնդման համար մեդալով։